Ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ մայիսի 23-ին տեղի է ունենալու Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը։ Ըստ մեր տեղեկությունների, հիմնադրամը շատ լուրջ պատրաստվում է այս ընթացքում, քանի որ որոշում կային անցկացնել բաց և իրականացնել Բաղրամյան 26-ում։ Մեր աղբյուրները փոխանցում են, որ չնայած այն հանգամանքին, որ Հայաստանի Հանրապետությունում հայտարարվել է արտակարգ դրություն, բայց նիստի հետ կապված աշխատանքները շարունակում են։ Ավելին, մենք տեղեկացանք, որ օրակարգային է հոգաբարձուների անդամների փոփոխությունը հարցը, քանի որ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը և Արցախի Հանրապետության պաշտոնաթող նախագահ Արկադի Ղուկասյանը հոգաբարձուների խորհրդի փոխնախագահներն են։ Մեր տեղեկություններով նպատակ կա նաև հիմնադրամում ներգրավել Սփյուռքի շատ ներկայացուցիչների։ Նշենք, որ դեռևս 2018 թվականին ազգային անվտանգության ծառայությունը հուլիսի 2-ին բերման էր ենթարկել ապա ձերբակալել Հայաստան համահայկական հիմնադրամի նախկին տնօրեն Արա Վարդանյանին յուրացումներ կատարելու հասարակական կազմակերպության ծառայողի լիազորությունները չարաշահելու կասկածանքով։ Վարդանյանը խոստովանել է, որ տնորինելով հիմնադրամին տրամադրած 25 միլիոն դրամի վարկային գծով բանկային քարտը, առցանց խաղատներում խաղադրույքներ է կատարել։ Ավելի ուշ Արա Վարդանյանը 1 միլիոն գրավի դիմաց ազատ էր արձակվել, իսկ հուլիսի 10-ին հրաժարականի դիմում ներկայացրել։ Այժմ ընթանում է այդ գործով դատաքննություն։